հետո էլ իհարկե դրանից առաջ էլ որպես ոչ որպես վարչապետ, այլ լսել եմ դրա մասին, երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանի ղեկավարը ամբողջ հայության պատասխանատուն է։ Գիտեք ինչ, մի հատ մենք այս նախադասությունն էլ պետք է հասկանանք, ինչ է դա նշանակում։ Եկեք գործնականում հասկանանք։ Ես երբ որ այս հարցի մասին մտածում եմ, ասում եմ, հիմա դուք կարող եք ասել, ես օրինակ ինչպես պետք է իրացնեմ իմ պատասխանատվությունը միևնույն ժամանակ Իսրայելի եւ Իրանի Իսլամական Հանրապետության հայերի առաջ։ Ո՞նց է դա հնարավոր։ Ես ինչպես պետք է իրացնեմ իմ պատասխանատվությունը Ռուսաստանի եւ Ուկրաինայի հայերի առաջ միաժամանակ։ Այսինքն ինչ պետք է անեմ։ Մենք հասկանում ենք, որ երբ որ Հայաստանին մտցնում ենք այդպիսի օրակարգերի մեջ, մենք Հայաստանին մղում ենք դեպի անդունդ։ Որտեղ ոնց կարա Հայաստան, գիտեք ինչ, Հայաստանը չէ, Հայաստանի ինչպես ես համադրեմ, ենթադրենք Ուրուգվայի եւ Ավստրալիայի հայության պատասխանատվությունը։ Դա կներեք, դա էլի եմ ասում, դա գիտեք նրանից է, որ մեզանում, ընդ որում ոչ թե ձեզամ, նախ Հայաստանում, Հայաստանի որպես ինքնիշխան պետություն ընկալումը չկա, բացակայում է հաճախ, որովհետև հասկանում եք, պետության կարևոր առանձնահատկություններից մեկը ի՞նչն է, սահմանն է։ Սահմանը սահմանափակման արտահայտություն ունի նաև։ Այսինքն սահմանը համ քո առաջ է, համ դիմացի առաջ է։ Մեր ֆունդամենտալ պրոբլեմներից մեկը երրորդ հանրապետության այն ա եղել, որ մենք այս պարզ բանը չենք ընկալել, որովհետև սահման շատ կարևոր է, որ մենք մեր սահմանները իմանանք։ Այդ տենց էլ մենք ամենայն հարգանքով, բայց այդ իմ ընկալումն էլ է։ Ես հիմա ինչ որ ասում եմ, հա, որովհետև հիմա շատ կարևոր հարց կա, ասում են, բա ու շատ կարևոր հարց է այդ բանի մասին խոսալը։ Այդ հարցի մասին խոսալը, որովհետև ասենք շատ հարց կա եւ հարցնում են եւ ճիշտ են ասում։ Ասում են, բա խի 2019-ին ասցիր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Շատ տրիվիալ պատասխան կա։ Բայց այդ պատասխանը որ ճիշտ ընկալեք, ես ուզում եմ իմ մի ուրիշ հայտարարություն, որը արել եմ 2020 թվականին, երբ որ ասել եմ, որ մենք պետք է մտածենք հայրենասիրության մեր մոդելի մասին։ Երբ որ ասել եմ, որ մենք պետք է հասկանանք, որ հայրենասիրության այն մոդելը, որը մեր բոլորի գլխում կա, ոնց որ թե այդ մոդելի հեղինակը մենք չենք։ Ոնց որ թե ուրիշ տեղից է ներմուծվել մեզ։ Հիմա ես 2019 թվականին այդ արտահայտությունը արել եմ մի պատճառով, որովհետև հայրենասեր էի։ Որովհետև հայրենասեր էի, որովհետև համայն հայության պատասխանատուն էի։ Որովհետև ձեր ասած հարցի տրամաբանության մեջ էի, որովհետև այո, Սփյուռքի բոլոր համայնքների ներկայացուցիչները գալիս էին եւ ասում են, ինչպես ինձնից առաջվա ղեկավարների մոտ եկել են երևի, եւ ասել են, որ դուք ամենայն հայոց նախագահն եք։ Ինձ էլ ասում են, որ ամենայն հայոց, նու գուցե այդ բառերով չէ, բայց բոլոր հայերի վարչապետն եք։ Եվ գուցե դա սկզբից բան է անում, տենց շոյում ասում է, վայ, ես ուրեմն ոչ թե Հայաստան, այլ ամենայն հայոց վարչապետ, բայց մի րոպե ժողովուրդ ջան, չի լինում տենց։ Չի լինում տենց։ Հայրենասիրության այդ ընկալումն է, որ մեզ բերել է այդ բոլոր աղետներին։ Ոչ։ Ես չեմ կարող լինել Ուրուգվայի հայության պատասխանատուն, որովհետև դրա ոչ դե յուրե իրավունքը ունեմ, ոչ դրա լծակը ունեմ, ոչ դրա ռեսուրսը ունի Հայաստանի Հանրապետությունը։ Դուք պատկերացնում եք, հիմա ես ասեմ ոնց, մի րոպե, Իսրայելի եւ Իրանի այնտեղ էլ հայեր կան, այնտեղ էլ հայեր կան, այնտեղ էլ սրբություններ ունի Հայաստանը, այնտեղ էլ սրբություններ ունի, բա մի րոպե, էս ինչ եք անում, բա մենք էլ ենք այս հարցի մեջ։ Դրա արդյունքում ինչ կստանանք։ Հրթիռներ երկու կողմից։ Էս ենք ուզում մենք։ Այսինքն ուզում ենք ընկնենք Թուրքիայի ու բանի, Սիրիայի արանքը, այնտեղ էլ հայեր կան, այնտեղ էլ։ Իսրայելի ու Սիրիայի արանքը, Ռուսաստանի Ուկրաինայի արանքը, Ռուսաստանի Ամերիկայի արանքը։ Ժողովուրդ ջան, չի կարելի տենց։ Այդ որ մենք ասում ենք, ուրիշներին նայելով ասում ենք, բան, գազան, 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 բայց մենք հələ մեզ պետք է նայենք, ժողովուրդ ջան։ Մեզ պետք է նայենք, ես երեկ ազգային ժողովում ասացի, որ ընդդիմադիր պատգամավորներից մեկը հարց է տալիս, ասում է, ինչ եք ուզում դուք վերջը այս ժողովրդից, ինչ եք ուզում, իբր այ դավաճաններ, այ սրիկաներ ինձ ցույց տալով, այ տականքներ, կամ կներեք, ներողություն, հարգելի գործընկեր, այ տականք, այ սրիկա։ Չէ, ինչ եմ վերահասցեագրում, դուք այնտեղ չեք եղել, նկատի ունեմ չլինի էլի, որ ինչ եք ուզում, ասում, ինչ ես ուզում այս ժողովրդից, ասացի, մի պարզ բան եմ ուզում, ուզում եմ, որ մենք աշխարհը ճանաչենք, ուզում եմ, որ մենք աշխարհը ճանաչենք, որովհետև մենք նման ենք մեր վերջին մի քանի 100 տարվա պատմությունը, հա, մի անգամ էլ ասացի, որ պետք է նայենք, լավ, ինչ է տեղի ունեցել, ինչի է տեղի ունեցել, էլի ամբողջ Սփյուռքը եւ Հայաստանի մի մասը փետը առավ ընկավ իմ հետևից։ Դե ես ուրացողը, հեսա եւ այլն, պարզ բան եմ անում։ Ասում եմ, երբ որ մենք հայտնվել ենք, մենք գիտեք, նման ենք մի սուբյեկտի, որը հայտնվել է մայրուղու վրա, ու իրան անդադ վրաերթ են ենթարկում։ Վերակենում էլի ավտոյի տակ կանգնում, վերակենում էլի ավտոյի տակ կանգնում, վերակենում ու ինքը չի հասկանում, ինչի է անդադ ավտոյի տակ ընկնում, որովհետև ինքը չգիտի երթևեկության կանոնները, ինքը չի կարող կարդալ ճանապարհային նշանները, ինքը չգիտի, որ ինքը այդտեղ չի կարող գտնվել, որովհետև այդտեղ գտնվելը 95 եւ ավել տոկոս հավանականություն է ստեղծում, որ ինքը մեքենայի տակ կընկնի, որովհետև այդտեղ կանգնողը անկախ ան ոչ թե դիմացի մեքենան գազան է, այլ ինքը ընկնելու է այդ ավտոյի տակ, հասկանում եք։ Սրա մասին է խոսքը։ Խնդրում եմ, եկեք դուրս գանք այդ բանից։ Հայաստանի վարչապետը աշխարհի բոլոր հայերի պատասխանատուն չի։ Եվ ես այս համայնքային հանդիպումներ անում եմ, որ ասեմ, ժողովրդին վրա հույս չդնեք։ Դուք ձեր համայնքներում ձեր խնդիրները լուծեք։ Իսկ գազանի մասին ձեր ասածը, ինձ մի անեկդոտ, ես հույս ունեմ, ես իմ խոսալու ձևը շատ անլուրջ չի թվա, բայց մի հատ անեկդոտ կա, որը ձեր հարցի շատ ճշգրիտ պատասխանն է։ Բանը քնարական հերոսը գնում է, որ ջուր խմի։ Տենում է վիշապը ջրի վրա նստած է։ Գիտեք այդ լեգենդը, որ վիշապը ջրի վրա նստել է, ու հենց մոտենում է, տենում է վիշապը իր գլխով այդ ջրի մոտ նստած է, թուրը հանում է, սկսում է կռվել, այս վիշապի մի գլուխ կտրում է, հետո էլի այս վիշապ բնականաբար գազանը արձագանքում է, բայց հերոսը, քանի որ շատ ուժեղ հերոս է, բռնում է այս վիշապի երկրորդ գլուխն է կտրում, մեկ էլ այս երրորդ գլուխն ասում է, մի րոպե հələ, ինչ ես ուզում, ինչ ես կտրում գլուխս, ասում է, ուզում եմ ջուր խմեմ, ասում է, խմի։ Ով, հիմա դե ինձ որ այս բանի հայության այս բանը մեր բոլորիս, վայ նրանց նպատակը Թուրանն է։ Ինչ են ուզում իրանք։ Ուզում են Հայաստանի տարածքով գնան գա, թող գնան գա, անիկ, վատ ա դա։ Վատ ա դա, մենք ենք առաջարկում, մենք ենք այս նախագծով, ասում ենք, իրանց էլ ենք ասում։ Ասում ենք, ինչ եք ուզում։ Ասում են, ուզում ենք գնանք բան, արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ, ասում ենք, գնացեք։ Ինչու՞մն է պրոբլեմը։ Իսկ ինչի՞ պետք է չգնան։ Պատկերացնում եք, 21-րդ դարում երկիր, դուք կարող եք այսօր ցույց տալ զարգացած որևէ երկիր, որի սահմանները փակ են։ Ես առաջարկում եմ, եկեք չմտնենք, ով փակեց, ինչի փակեց, չէ մենք չենք փակել, իրանք են փակել, չէ իրանք չեն փակել, մենք ենք փակել, չէ իրանք են մեղ։ Ես դրա համար եմ ասում։ Ասում եմ, երբ որ մենք կառուցում ենք հարաբերություններ զրոյից, դա ուրիշ խո։ Հիմա որ մենք գնանք սկսենք պարզաբանել, ով է մեղավոր, որ փակ է, մենք երբեք դուրս չենք գա այդ խոսակցությունից։ Մենք այսօր ասում ենք, ժողովուրդ ջան, ինչ ա ուզում եք գնաք, մենք էլ ենք ուզում գնանք։ Մենք էլ ենք, եկեք, եկեք, եկեք բացենք սահմանները։ Եկեք բացենք Թուրանը։ Հա, բայց կներեք, որ մենք Հայաստանի Հանրապետությունը ուզում ենք զարգացնենք։ Պատկերացնում եք, Թուրքիայում քաղաքական շրջանակներում են, ասեն հələ սրանց տեսեք։ Սրանք ուզում են Հայաստանի Հանրապետությունը զարգացած բարեկեցիկ պետություն լինի։ Է, մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետությունը զարգացնենք, իրանք էլ ունեն, մենք էլ կներեք, մենք էլ օրենք ենք ընդունել Հայաստանի Հանրապետությանը Եվրամիությանն անդամագրվելու գործընթաց սկսելու մասին։ Իրանք էլ, Թուրքիան էլ որոշակի ուզում է տնտեսական ակտիվ կապեր, այսինքն կապեր ունի եւ զարգանում են այդ կապերը, այդ թվում Կենտրոնական Ասիայի հետ, Չինաստանի հետ, ուզում է ավելի շատ հաղորդակցության ճանապարհներ ունենա։ Ի՞նչն է անտրամաբանական։ Մենք այդ ամեն ինչին մի հատ վերնագինը դնում ենք Թուրան ու վերջ, գնաց, վայ, վայ, ուզում են Թուրան, ժողովուրդ ջան։ Մարդիկ, եկեք մենք էլ ապրենք, եկել ուրիշներին էլ մեր չափով, մենք չէ որ պիտի որոշենք, բայց մեր չափով ուրիշներին էլ հնարավորություն տանք իրանք էլ ապրեն։ Ես ասել եմ, մենք ասել ենք Զանգեզուրի միջանցք չի լինելու, լինելու է խաղաղության խաչմերուկ, դա ինչ է նշանակում, որ փոխադարձ հարգանքի, փոխադարձ իրավազորության, ինքնիշխանության, ճանաչման հիման վրա եւ նաեւ որոշակի, տեսեք, այսօր երկրները ընդհակառակը ամեն ինչ անում են, որ բեռնափոխադրումներ իրանց տարածքով տեղի ունենա։ Մենք ասում ենք, եկեք փակենք, հանկարծ ոչ մեկ մեր տարածքով չանցնի։ Դեն չի լինում։ Բա ինչի համար ենք պետություն ստեղծել։ Ես նկատի ունեմ, չգիտեմ, մեր տեսակետից ուրիշներն են գազան, ուրիշների տեսակետից մենք ենք գազան, բայց պատմությունը նույնն է։ Ինչ որ մեկը գնում է, տենում է վիշապը ջրի կողքը նստած է։ Է վիշապն էլ է ջուր ուզում խմի, է դու էլ խմի, ինչ խնդիր կա։ Պայմանական անեկդոտի վիշապ էլի, խնդրում եմ բառացի չհասկանալ։ Ես էլ եմ ասում, ես երբ որ ասում եմ աշխարհը ճանաչենք, այդ նկատի ունենք, որովհետև երբ որ բառը, մենք բառեր ենք դեմոնիզացնում, հետո այդ բառերը տարբեր տեղեր որպես ցուցանակ դնում ենք ու սկսում ենք սարսափել այդ բառերից, որը իհարկե այդ գործոնն էլ պետք է հաշվի առնենք, որովհետև ընկալումները շատ կարևոր են։ Հիմա իմ այցի, օրինակ, ես այսօր որ մտածում էի, որ օրինակ ավելի գլխավոր համատեքստը որը պետք է լինի, մենք պետք է այն էլի այն վերջին կետի մասին, մենք պետք է արձանագրենք մի բան, որ մեր համաձայնությունը ինչի շուրջ պետք է լինի։ Հայաստանը սպառնալիք չի Թուրքիայի համար, Թուրքիան սպառնալիք չի Հայաստանի համար, բայց ոնց դա ձևակերպել, դրա համար էլ հեշտ չի։ Եվ ես դրա համար էր, որ ես ինչի համար ասացի, օրինակ, ինչն էր ինձ դրդում, որ ես ասեի, որ Արևմտյան Հայաստանը Արմավիրի մարզն է։ Արաքսից այն կողմ Հայաստան չկա։ Արաքսից այն կողմ Թուրքիան է։ Որպեսզի ես ցույց տամ, որ Հայաստանը, եւ դա մեր ռազմավարական պատկերացումն է, եւ այսօր մարզից մարզ ես գնում եմ, գյուղից գյուղ իրական Հայաստանի գաղափարախոսությունն եմ ներկայացնում, որ ժողովուրդ ջան, հերիք է մենք հայրենիք փնտրենք, մենք հայրենիքը մեր գտել ենք, եւ մեր հայրենիքը այս դեղին Հայաստանի Հանրապետությունն է։ Ստեղից դուրս Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հայրենիք չունեն, ինչը ձեզ չի արգելում, որ հիմա Ստամբուլը ձեր հայրենիքն է, չէ՞ նաև։ Բայց դա դուք Թուրքիայի քաղաքացի եք։ Դրանով է ձեր հայրենիքը, եւ դա նորմալ է։ Եւ այս մենք պետքա տարբերենք, այս նրբությունները պետքա տարբերենք։ Եվ այս նրբությունները չտարբերելու արդյունքում է, որ մենք անընդհատ վրաերթի ենք ենթարկվում։ Բայց ես դա ձեզ չեմ ասում, ես դա ինձ եմ ասում։ Ինձ եմ ասում, որովհետև այս ինչ որ ասում եմ ես, ես օրինակ ես նույն ընկալումը չեմ ունեցել 2018 թվին, 19 թվին, 20 թվին, հակառակ ես ընկալում եմ ունեցել, հա, որտեղ Երուսաղեմ խնդիր կա, բա մենք պետք է գնանք այդ բանում, Սևրում խնդիր կա, մենք Մխիթարյան միաբանությունը, մենք իհարկե Ուրուգվայում մենք, կներեք ժողովուրդ ջան, Հայաստանի բյուջեն, ասենք որ այդքան ուզենանք Ուրուգվայի հարցերով զբաղվենք, կարող է Հայաստանի բյուջեն մենակ ավիատոմսերի համար չհերիքի։ Մենք ո՞նց ենք Ուրուգվայի հայության հարցերով զբաղվելու։ Ուրուգվայի հայությունը, փառք Աստծո, Ուրուգվայի պետությունը, Թուրքիայի պետությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, Ռուսաստանի Դաշնությունը, էս է մոտեցումը, եւ ճիշտը դա է։ Եվ ճիշտը դա է։ Եվ ես խնդրում եմ, որ եկեք այդ տրամաբանությամբ նայենք։ Ուզում են, մենք էլ ենք ուզում։ Ուզում են անցնեն, ուզում են կապուղի ունենան, մենք էլ ենք ուզում, որովհետև դա նաև մեր անվտանգության եւ զարգացման գործոնն է։ Անվտանգությունը մենակ, ես դրա համար եմ ասում, որ երբ որ ասում ենք անվտանգություն, առաջին հերթին հասկանում ենք բանակ, երկրորդ հերթին բանակ, երրորդ հերթին բանակ, չորրորդ հերթին բանակ, հետո նշանակում է մենք անվտանգություն չունենք։ Երբ որ առաջին հերթին կհասկանանք, որ մի րոպե մենք այնքան ինտեգրված ենք, այնքան փոխկապակցված ենք, այնքան փոխկախված ենք, որ փոխադարձաբար շահագրգռված ենք իրար անվտանգության եւ կայունության մեջ։ Այ դա կլինի խորը ինստիտուցիոնալ անվտանգություն եւ կայունություն։ Եւ կա ձեր ասած գործոնը կա նաեւ, որովհետեւ այո, շատ են ձայները եւ այդ ձայները անհիմն չեն, ովքեր մեզ ուզում են ասել, որ անիմաստ է, մի արեք, մեկը Թուրքիայի հետ երկխոսության ընթացքում էլ ինչի մենք 2019 թվականին այս նույն պրոցեսը չենք սկսում։ Որտեւ այն ժամանակ էլ ենք մենք մտածում, բա այս հարցը ոնց ենք անելու, բա այն հարցը ոնց ենք անելու։ Մեկ այս հարցը չի կարող լուծվել, այն հարցը չի կարող լուծվել, այն հարց մենք չենք տեսնում հնարավորություն։ Որ պահին մենք սկսեցինք տեսնել, երբ որ հասկացանք, որ մենք հայ-թուրքական հարաբերություններով չպետք է զբաղվենք։ Մենք, որովհետև հայ-թուրքական հարաբերություններով որ զբաղվենք, Ուրուգվայի համայնքը մի կարծիք է, Միացյալ Նահանգները երկրորդ, Ռուսաստանը երրորդ, Իսրայելինը չորրորդ, Թուրքիայինը հինգերորդ։ Մենք ոնց ենք տասնյակ հարյուրավոր կարծիքներից ձևավորելու դիրքորոշում, օրակարգ եւ գնալ այդ օրակարգը ձևավորելու։ Իսկ Հայաստանում մենք դրա հնարավորությունն ունենք։ Հայաստանում կա ընտրող, ով ընտրում է կառավարություն, կառավարությունն էլ իրականացնում է առաջնորդ։ Ոնց կարա որևէ մեկը ունենա երկու առաջնորդ։ Հիմա Միացյալ Նահանգների հայ համայնքի առաջնորդը ո՞վ է։ Միացյալ Նահանգների հայ համայնքի առաջնորդը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն է։ Նախագահական մակարդակում ամեն համայնքում, ամեն նահանգի դեպքում նահանգապետը, բանի բնակավայրի դեպքում է, քաղաքի դեպքում է քաղաքապետը։ Ես ինչ կապ ունեմ իրանց հետ։ Ես խնդրում եմ, ու սա ես չգիտեմ ինչքանով է բան հնչում, կարող է կոպիտ է հնչում, կարող է վայրի է հնչում, բայց ժողովուրդ ջան, էս եթե այս տրամաբանության մեջ չլինեինք, եւ այս այցն էլ հնարավոր է դարձել, որովհետեւ մենք հայտարարել ենք մեր ռազմավարությունը, որ էս է մեր ընկալումը, էս է մեր ճանապարհը։ Բա բռնենք Հանրապետության հրապարակում Թուրքիայի դրոշները վառենք, հետո էլ ասենք հələ տես մեզ ինչ են բանանում։ Ոնց կլինի տենց։ Ոնց կլինի տենց։ Դուք պատկերացնում եք հեռուստատեսությամբ միջազգային հանրությունը նայում է, որ ինչ որ մարդիկ Հանրապետության հիմնական հրապարակում հարևան երկրի այդ մեկ, երկրորդն է Թուրքիայի դրոշը վառում են։ Ինչ են մտածում այդ մարդիկ։ Մտածում են, ասում են, էս ինչ ուժեղ պետություն է, չէ, մտածում են, ասում են, այս մարդիկ ոնց որ երթևեկության կանոններին չեն տիրապետում։ Հա, էս այն մարդիկ են, որ մի քանի անգամ արդեն ավտոյի տակ են ընկել, բայց ոչինչ։ Ես կողմ չեմ, որ ես մեր ժողովրդին արդեն առիթ ունեցել եմ առաջնորդել այդ ավտոյի տակ ընկնելու, ես չեմ ուզում նորից, չեմ էլ ուզում ասեմ, լավ, ես թողեցի գնացի, ոչինչ, թող հաջորդը գա, հələ մի հատ այդ անեկդոտին նման, որ երկու ընկերով կինո, նստած կինո նայելիս են ելնում, այն մեկը շատ սենց հուզված, սենց նայում, ամեն դրվագի ռեակցիա տալիս, ասում է, վայ, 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 այն կողքին ընկերն ասում է, լսես, հինգերորդ անգամ ենք այս ֆիլմը նայում, ինչ ես տենց ռեակցիա տալիս։ Վերջա, մեկը վերջում տղեն մեռնելու է։ Ասում է, դե մտածում եմ, կարող այս անգամ չմեռնի։ Ես վախենամ, մենք շատ նման, մեր պատմությունը շատ նման է սրան։ Մենք ամեն անգամ նույն տերմիններով, նույն ընկալումներով, նույն դիտանկյուններից նայում ենք, ասում ենք կարող այս անգամ տենց չլինի, ոչ տենց չի, ժողովուրդ ջան։ Պետք է մենք այլ բան անենք, որ այլ բան ստանանք։ Նույնը արեցինք, նույնն ենք ստանալու։ Եվ իմ խնդիրը, ես հասկանում եմ, սա երբեմն ինչ բան է հնչում, ինչ օտարոտի է հնչում, ինչ երբեմն դավաճանական է հնչում, երբեմն ապազգային է հնչում։ Բայց ես ասում եմ, որպես հայրենասեր, ես հասկացել եմ, որ եթե ես ինքս իմ հայրենասիրության այդ ընկալումից չհրաժարվեմ, ոչ թե չհրաժարվեմ, այլ առնվազն էականորեն չվերաձևակերպեմ և շատ բաներից չհրաժարվեմ։ Բա որ ես չանեմ, ո՞վ է անելու։ Բա առաջնորդության պատասխանատվությունը ինչի՞ մեջ է։ Ասեմ, հա դե թող ուրիշները անեն, թող բան Իստանբուլի հայ համայնքը անի, թող Ռուսաստանի հայ համայնքը անի, թող Ռուսաստանի նախագահը անի, թող Միացյալ Նահանգների նախ, ոչ, դա իմ գործն է, իմ աշխատանքն է, իմ պատասխանատվությունն է, և ես պատրաստվում եմ այդ պատասխանատվությունը կրել մինչև վերջ և անմնացորդ։ Եվ ես դրա համար եմ այսօր այստեղ։